Ես արտահայտում եմ մեր հասարակության մոտեցումը։ Ես արտահայտում եմ բոլոր հարցումներով եղած, թե իշխանական, թե ընդդիմադիր հարցումներով եղած հասարակական մոտեցումը։ Ինչու՞մ է կայանում այդ մոտեցումը, որ Հայաստանում փոփոխություններ կարող է բերել միայն Սամվել Կարապետյանը։ Հայաստանը ունի երկու այլընտրանք։ Կամ եւս շարունակում է Փաշինյանի հետ այս խեղճացած եւ ամեն օր նոր անակնկալներով լի ժամանակաշրջանը, կամ ընտրում է ուժեղ նոր տնտեսական ղեկավար, որը մեր երկիրը կհանի աղքատությունից, որը վերջապես կլուծի աշխատատեղերի հարցերը մեր երկրում, կկենտրոնանա մարդկանց խնդիրների վրա, մարդկանց անձնական, ընտանեկան հարցերը լուծելու, տնտեսական հարցերը լուծելու վրա, ոչ թե ամբողջ օրը քաղաքական հակադրություններով մեր երկրին նոր հետաքրքիր ուղղակի կոնտենտ կտա մեր քաղաքական դաշտին, բայց որևէ մարդկանց համար օգտակար բան չի ապահովի։ Այդ իսկ պատճառով մեր հասարակությունը երկու այլընտրանք ունի. Փաշինյան կամ Կարապետյան։